շատ մեծ գրավչությունը դատա իրավական ոլորտից հարցադրում հնչեցնելու հաշվի առնելու իսկապես այն, որ այս համակարգը ուղղակիորեն առնչվում է ոչ միայն կոնկրետ անձի ճակատագրը, այլև երկրի ճակատագրը, սկսած նրանից, որ այս դատական իշխանությունը վերահսկողության տակ վերցնելու փորձեր ձեռնարկվեցին, ընդհանուր դա ավարտվեց նաև սահմանադրական փոփոխություններ կոչված երևույթով և մասամբ դա հաջողվեց, հաջողվեց նաև մեր գործընկերների հարմար ողականության արդյունքում։ Սա փաստը և դրանից ցավոք մենք հեռու գնալ չեն կարող, բայց իմ հարցը ցավոք այնպիսին է, որ վերջի զարգացումները մեզ հարկադրում են առաջնահերթ համարել իրավաքաղաքական ասպեկտները։ Տեղի ունեցավ ռազմական գործողություն, հայտարարվեց ռազմական դրություն և ազգային ժողովում դուք տեսաք, որ անգամ իրավաբանական կրթություն ունեցող պատգամավորներից մեկը դիմելով վարչապետին ներկայացրեց, որ վերջինս արդեն ձեռք է բերել գլխավոր գերագույն հրամանատարի կարգավիճակ։ Մենք ստիպված երբեմն մամուլով ցանցերում լուսաբանում ենք, բացատրում ենք, որ այդպիսի պաշտոն գոյություն չունի, ուղղակի չկա, նախատեսված չի սահմանադրությամբ։ Լավագույն դեպքում խոսքը կարող է լինել գերագույն հրամանատարի մասին, որը ևս չկա այս դեպքում, որովհետև գերագույն հրամանատարը լինում է պատերազմ հայտարարելու դեպքում, բայց ոչ ռազմական։ Բայց այն չի նշանակում, որ վարչապետը չունի լիազորություններ ռազմական դրության դեպքում, լրջագույն լիազորություններ են ձեռք բերում և վարչապետն արդեն մոդերատոր չի, և կառավարությունը, և ազգային ժողովը, որոնց ցավոք մենք այդպես էլ չտեսանք։ Եվ հանրությունը ցավոք այս հարցերի պատասխանը չի ունենում, այդպես էլ չեն կարողանում հասկանալ, լավ ով է երկիրը հրամանատար որպես հանդես գալի, ով է այս հարցերին լուծում տալիս։ Դրանց հետո տեղի ունեցան արդեն հայտնի զարգացումները, նոյեմբերին հայտարարություն ստորագրվեց, դա հրամցվեց իբրև թե միջազգային պայմանագիր չի, միանանք ստացեք, հայտարարությունը չի կարող միջազգային պայմանագիր համարվել, ստիպված նորից պարզաբանումներով հանդես եկանք, որ անկախ անվանումից դա լրջագույն միջազգային պայմանագիր է և ենթակա է վավերացման ԵՀԿ սահմանադրական դատարանի կողմից համապատասխան ընթացակարգ անցնելուց հետո։ Եվ դա միջազգային այդպիսի պայմանագիր, և հունվարի 11-ի հայտարարություն կոչված է, հետագա այս օրերի ընթացքում արդեն կնքվող հերթական հայտարարությունը։ Եվ այս բոլորը արվում է մարդկանց հրամցնելով, որ խաղաղության համար է արվում, կլինի խաղաղություն, և արդեն կա իբրև այդ բաղձալի խաղաղությունը, ձեր երեխաները չեն զոհվի, զինծառայությունը կդառնա ընդամենը 3 ամիս, ժամանակ առ ժամանակ վարժավակների կմասնակցեն, ինչը բնականաբար նախընտրական այս փուլում բավականին լավ ձայներ կարող է բերել այն միամիտ մարդկանց մոտ, որոնց թվում է, թե իսկապես պատերազմի շրջանը մենք թևակոխել ենք, ձեռք ենք բերել խաղաղություն կոչվածը, որ վերջապես իշխանությունները ամեն գնով գնում են դրան, իրենց երեխաները չեն զովի, և սա իս պոպուլիզմը ցավոք ինչ-որ միտեղ ձեռք է բերում հաջողություն։ Իհարկե աստիճանաբար մեր հանրությունը հասկացավ, որ այդպիսի խաղաղություն ուղղակի չի կարող լինել, որ եթե պետ լինի, այս եթե մենք շարունակենք այս ձևաչափով, կարող են զինվորին առևանգել հենց իր զորամասից, եթե սա համարում ենք խաղաղություն, իհարկե ոչ։ Իմ հարցը արդեն երևի թե մոտավորապես հասկանալի է, թե ինչ ձևակերպում կունենա Ռուսաստանը և Ադրբեջանը, կարող են և հաշվի չնստել նրա հետ, թե մենք ինչու ենք շրջանցում կամ արդյոք շրջանցում ենք մեր ներպետական օրենսդրություն այդպիսի հաստատիղթեր ստորագրելու, բայց մենք իրավասու ենք հստակ ներկայացնելու, որ տեղին ունեցել բազում խախտումներ, շրջանցվել է սահմանադրությունը, միջազգային պայմանագրերի մասին օրենքը, միջազգային պայմանագրերի մասին կոնվենցիան։ Մենք պատրաստ ենք այնուամենայնիվ բանակցությունների միջոցով կողմերին բացատրելու, որ անհրաժեշտ է որոշակի ընթացակարգեր ապահովել, որտեղ մենք գործ ունենք ոչ թե երրորդական, չորրորդական հարցերը, թե պետական սահմանի խաղաղության հարցադրումների հետ։ Տվյալ հայտարարությամբ ըստ էության ինչ կար հայտարարության մեջ, գրեթե ամեն ինչը բացի այդ հարավային այդ միջանցքին արդեն արել են, բացի հա եւ երիների վերադարձը, բայց հսկայական տարածքներ, որտեղ պայմանագրից ենթադրվում էր, որ բոլորը կաղնում են այնտեղ, որտեղ կան, և սկսում են ինչ-որ բանակցել, և այլ էվա։ Ըստ էության մենք շատ հստակ է, որ կարող ենք քննարկել, թե ինչու
այս իշխանությունը, այս պայմանագիրը, այս տարբերակով է անկարել եւ ոչ թե պայմանագիրը, այլ հայտարարություն։ Դուստե իսկապես բազմաթիվ հարցեր կան։ Բայց ինչ որ արվել է, ու էլ չես կարող հետ պատտածնել։ Նրա համար ստեղ հետեւալն է, նաեւ մեր իշխանությունը նույնիսկ տպավորությունը այնպեսին է, որ ինքը դա ներկայացնում է մեկ-մեկ, որ ոչ թե ինքը դա մեզ համար է, ոնց որ սենց Ռուսաստանի համար է ստորագրել։ Բայց է Ռուսաստանի միջամտությունը լրիվ այլ իրավիճակում է եղել։ Իսկապես եթե չմիջամտի Ռուսաստանը, շատ ավելի վատ հետևանքներ կունենան։ Ուրեմն այդ փաստի հետ չեն կարող նաև մենք հաշվի չնստել։ Իրավական հետևանքներ այո լինելու են։ Որովհետև ես համոզված եմ, որ կարելի է տեղ մնալ, բանակցել, էլի հետ քաշվելու ճանապարհին շուրնուխի հարցը լուծել, ճանապարհը իրենց վերահսկողության տակ չտալ եւ լիքը այլ հարցեր լուծել։ Այդ է ես կասկած չունեմ։ Բայց հետո մի թուղթեր ստորագրվեց արդեն դեկտեմբերին եւ որևէ մեկը այդ թղթի շուրջ որևէ բանակցություններ չի ունեցել, արտգործնախարարը հայտարարեց, որ ընդհանրապես տեղյակ չէր եւ հասկանալի չէ ինչի համար են ստորագրել։ Չիլ հրապարակվել է Հրանտ Բագրատյանի շնորհիվ, ուղղակի ինքը Հրանտ Բագրատյանի շնորհիվ այդ թուղթը հրապարակվեց։ Դույս սա գաղտնի գործարք է, որը ուղղակի հարված է դրել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եվ այս ամենի համար իհարկե մարդիկ պետք է պատասխան տան։ Բայց փաստը նա է, որ ասենց հողի վրա կոնկրետ ինչ կատարվել է, դու չես կարող հետ պատտածնել։ Մենք ստիպած ենք լինելու հաշվի նստել հաստացի իրավիճակի հետ եւ փորձել ուղղակի լուծումներ գտնել այդ իրավիճակից բխող։ Հիմա այս վիճակը, ուրիշ ես ուղղակի իմ համար լրիվ անհասկանալի եւ անընդունելի է, որ այն վիճակը, որը մենք այսօր ունենք, որովհետեւ իսկապես նույնիսկ այդ ամսի 9-ին ստորագրած այդ կապիտուլացիայից հետո հնարավորություն կար այս վիճակին չհասցնելու։ Գոնե նաեւ ճանապարհները, որ անցել են իրենց վերահսկողության տակ։ Լավ, հնարավոր չի ասել, լավ, այս ճանապարհը 2 տարի մեր պոստերը այստեղ է, մենք 2 տարում կառուցում ենք այլ ճանապարհ, հետո հետ ենք քաշում։ Դա այն բանը չի, որը հնարավոր չէր բանակցել այդ պահին։ Բայց սա կբերեր նրան, որ մեր ժողովրդի, այսինքն ժողովրդին ստորացրած վիճակում չէին տնի։ Այսպիսի ռիսկեր չէինք առաջացնի։ Դու հսկայական տարածքներից դուրս ես գալիս ըստ էության առանց կրակելու, առանց պատերազմի, եւ դու չես կարողանում մի շատ փոքր այսպես կտորներ ճանապարհների հետ կապված քո ուղղակի տեղաշարժը ապահովելու համար ասել, որ այո, սա 1 տարի ուշ ենք այստեղից դուրս գալու, կամ 2 տարի, միջև այս ճանապարհը չկառուցենք։ Եվ իսկապես մտնել, կառուցել, եթե պայմանավորվել ես հետո դուրս գալ, բայց այս հիմար վիճակում չհայտնվել։ Այսօր նայեք ինչ է կատարվում այդ Սև լճի շուրջ։ Եվ ինչի Հայաստանի իշխանությունը ինչ իսկապես կզացած են, չոքած են։ Ինքը վախենում է ինչ որ բան ասի, որովհետեւ ինքը չգիտի հարավում իր ճանապարհը կփակեն թե չէ։ Ինքը վախենում է որևէ գործողության, որովհետեւ ինքը այնպեսի լծակներ է տվել ադրբեջանցիների ձեռքին, որ այդ լծակները ուղղակի երբ ուզեն, ոնց ուզեն ապտակելու են։ Բայց դու ես տվել այդ լծակները։ Քո պոստերը շատ ավելի լավ տեղ են այնտեղ։ Այն դեպքներ հիշում եք, դա հանրային նաև հնչողություն ունեցավ, երբ դիմել են պաշտպանության նախարարություն, ասում են, ասում եք հետ գնացեք, ասում եք, դե եթե կարող եք պահեք։ Գյուղի ջոկատներին ասում են, եթե կարողանում եք պահեք։ Հիմա այնտեղ էլ այդ գյուղապետը որոշել, որ ինքը կարողանում է պահի, բանակի դեմը կաղներ եւ ամբողջ ջոկատով զոհվեին, դրա պատասխանով պիտի տալ։ Այս ամենի պատասխանը, այո, մարդիկ պետք է տան, պետք է հասկանանք ինչ է կատարվել եւ ինչու ենք մենք հայտնվել այս վիճակում։ Հիմա այդ նույն մարդիկ, որ չոքել են ուղղակի Ալիևի առաջ, նույն մարդիկ հիմա տղամարդկությունից են խոսում, ինչ որ բան է։ Այդ գոնը լիքը բառը լեքսիկոնից հանել եք։ Օրինակ ողջուն բառը, որ ոչ ոք չի ուզում ողջուն ասել, չգիտի
bana darar eli de duho barı hay hayır inçi bac inç ömer slengi mi maser darar lirif haram ele. İma tamar bar ne? Hangi stoğu kele? Et barı he duk arınçsun çuğun ekan tanır apesi. De hangi stoğu kele et barı? Bu tansi tansi mikani barı el ka. Ձեզ շնորհակալություն, շնորհակալություն, որ այստեղ եք եւ այս նախաձեռնության համար շնորհակալություն, կարծում եմ հետաքրքիր քննարկում է եղել, իմ համար հետաքրքիր էր մասնագետների հարցադրումները, իմիջիալուց հարցադրումը միգուցե նույնիսկ ավելի լավ է բնորոշում հարցը, ինչ որ բաներ կան, նույնիսկ պատասխանները։ Ձեզ շնորհակալություն, հաջողություն եմ ցանկանում բոլորիս։ Հուսով որ ամսի 20-ից հետո մենք այլ իրավիճակ ունենանք Հայաստանի Հանրապետությունում։ Լավ եք։